Բարի երեկո հեռուստադիտող բարեկամներ, դուք դիտում եք երեկոն մեզ հետ հեռուստանախագիծը։ Երևան Ստեփանակերտ համագործակցությունն արդեն բավականին երկար տարիների պատմություն ունի, այն պաշտոնականից վաղուց արդեն վերացվել բարեկամականի, և փոխայցելությունները այնքան հաճախակի են լինում, որ երբեմն նույնիսկ մենք չենք հասցնում հետևել։ Սակայն հունվարի 19-ից 21-ը տեղի ունեցած այցը առանձնացավ թե պատվիրակության քանակի առումով, թե այցի բնույթով։ Իսկ մանրամասները այս պահին ակնկալում ենք իմանալ մեր այսօրվա հյուրերից։ Շտապեմ ներկայացնել մեր տեղավարում են Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի արտաքին կապերի վարչության պետ Դավիթ Գևորքյանը և Ստեփանակերտի քաղաքապետի առաջին տեղակալ Սուրեն Թամրազյանը, ում ես մեծ սիրով այս պահին ողջունում եմ, բարև ձեզ։ Նախ շնորհավորում ենք այն կարևոր առիթով, որը մանրամասն է մեր հեռուստադիտողներին, որ հենց երեկ Արցախի նախագահի նստավայրում Դավիթ Գևորքյանը արժանացավ պետական բարձր պարգևի, Մխիթար Գոշ մեդալով պարգևատրվեց, իսկ Սուրեն Թամրազյանը Երևանի քաղաքապետի ոսկե մեդալով, ինչ առիթով մենք ձեզ շնորհավորում ենք, և սկսենք նրանից, ինչքանով է ձեզ համար կարևոր արժանանալ նման գնահատանքի ձեր գործունեության համար։ Շնորհակալություն հրավերի համար և շնորհավորանքի համար։ Գիտեք ինչ, միարկե շատ մեծ պատվաբեր բան է ստանալ պարգև, պետական պարգև Հրնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի կողմից և ներկայացվել իհարկե պարգևի, բայց միևնույն ժամանակ ես նաև առիթ ունեցա նշելու պարգևատրման ժամանակ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում երևի ամենամեծ գործ կատարած մարդն էլ, մեզանից շատ ավելի մեծ գործ կատարած մարդ, երբ ստանում է որևէ պարգև, դա բացարձակապես ավանսային է, որովհետև հնարավոր չէ, ինչքան անում ես, իհարկե զգում ես, որ դու դեռ շատ չնչին բան ես արել ես, մի մեծ աշխատանքի մի փոքրիկ օղակ ես կատարել, և իհարկե շնորհակալություն նման մեծ պատպաբեր պարգևի համար, և առիթն օգտագործելով պետք է նշեմ, որ ես ուրախ և հպարտ եմ, որ ներկայացնում եմ Երևանի քաղաքապետի թիմը, Երևանի քաղաքապետարանի թիմը, որը իհարկե մենք կատարել ենք, չեմ ժխտում, բավականին ծավալում աշխատանք, և արժանացել ենք այս պարգևին։ Իսկ դուք թերևս իմ կարծիքով ամբողջ, այսպես ասած, թիմի, Ստեփանակերտի ամբողջ քաղաքապետարանի կողմից կարող ենք ասել, որ արժանացաք այս մեդալի, քանի որ սա այդ կարևոր համագործակցության մի օղակի պատասխանատու գործի արդյունքն է, իդեմս նաև ձեզ, ինչ է ձեզ համար սա։ Շնորհակալություն շնորհավորանքի համար, ինչպես նշել է մեր պարոն Գևորքյանը, իմ կոլեգան, իրոք այս մեդալը իրոք ավանսային է, և ինչպես բոլորս գիտենք, որ ինչքան անելիքներ դեռ ունենք մեր անելի, և ես կասեի, որ այս մեդալը ոչ թե այլ մենակ ավանսային, այլ պարտավորեցնող է։ Ես հպարտ եմ, որ այսօրվա դրությամբ արժանացա պարոն Մարգարյանի կողմից այս մեդալին, և հույսով եմ, և ոչ թե հույսով եմ, այլ կխոստանամ, որ կձգտեմ արդարացնեմ իր վստահությունը, կձգտեմ արդարացնեմ այն ամեն ինչը, ինչ որ ինձանից կախված է, որպեսզի Ստեփանակերտ Երևան համագործակցությունը դեռ էլ ավելի լինի բեղնավոր, դեռ ավելի լինի համագործակցելի, և դեռ ավելի լինի բարեկամական։ Եվ արդյունավետ։ Վերադառնանք մի քանի տարի հետ, քանի որ 2012-ին առաջին հուշագիրը ստորագրվեց Երևանի և Ստեփանակերտի միջև, բայց չենք կարող ասել, որ այս համագործակցությունը չկար։ Այս համագործակցությունը միշտ էլ կար տարբեր ծրագրերի ձևով, սակայն այն ավելի պաշտոնականացվեց, ավելի ընդունվեց ճիշտ ձևաչափ, ընդունվեց ճիշտ մեխանիզմներ, և այս ամենը ամրագրվեց հուշագրում։ Մենք արդեն ունենք երկրորդ հուշագիրը ստորագրված, եթե այսպես հետ գնալու լինենք, ինչ տվեց դա, ինչ տվեց հենց այդ պաշտոնական ամրագրումը այդ ամենի, արդյոք այն ավելի արդյունավետ դարձրեց, ճիշտ կողմնորոշում տվեց բոլոր այն ծրագրերին, որոնք այսպես թե այնպես պիտի իրականացվեն երկու մայրաքաղաքներում։ Շնորհակալություն ձեր դիտարկման համար, ես պետք է նշեմ, որ 2012 թվականին, երբ եղավ Երևանի քաղաքապետի պարոն Մարգարյանի նախաձեռնությունը, այսպես պաշտոնական լայն թափով սկսել համագործակցությունը աննախ և առաջ Ստեփանակերտի հետ, իհարկե ստորագրվեց համաձայնագիր, բազային համաձայնագիր բարեկամության և համագործակցության մասին, որովհետև զուտ դիտել համագործակցություն Երևանի և Ստեփանակերտի միջև, մեր երկու
պետությունների, մայրաքաղաքների միջև իհարկե սխալ կլինի, որ դրա համար մենք ընտրեցինք հենց բարեկամության ֆորմատը, բայց քանի որ այստեղ արդեն ինստիտուցիոնալ բնույթ է դրվում համագործակցությանը, առանջնություն առաջացավ ստեղծել եւ ձևավորել հստակ աշխատանքային ծրագիր, որտեղ յուրաքանչյուր կառուցվածքային ստորաբաժանում կունենա իր տեղը, իր ժամկետները կատարվող աշխատանքները եւ իհարկե հստակ ձևակերպված ծրագրեր կլինեն։ Առավել եւս վերջին արդեն հնգամյա ծրագիրը հստակ նախանշում է համագործակցության ուղղությունները եւ ի ուրախություն մեզ պետք է նշենք, որ համագործակցությունը բնավ չի սահմանափակվում միայն երկու մայրաքաղաքների միջև, համագործակցությունը ընդգրկում է ամբողջ Լեռնային Ղարաբաղի բոլոր 7 շրջանները եւ իհարկե շրջաներում ներառվող համայնքները, քաղաքները եւ այստեղ Երևանի վարչական շրջանները եւս արդեն ունեն կայուն գործընկերային կապեր շրջանների հետ եւ իրականացնում են բազմաթիվ կոնկրետ ծրագրեր եւ հենց այսօր Երեկվանից սկսած մեր վարչական շրջանների պատվիրակությունները շարունակում են իրենց աշխատանքները, համագործակցությունը, տեխնիկական աջակցության ծրագրերը եւ այլն, որոնք բազմաթիվ են։ Իտեպ հենց այս օրինակը շատ լավ նմուշ, այսպես ասած, հանդիսացավ նաև տարբեր այլ ինստիտուտների համար, այսպես ասած, եթե քաղաքապետարանները տեղական ինքնակառավարման մարմինները ունեն արդեն նման փորձ, նույնը կարող են անել եւ տարբեր նախարարություններ, չնայած միշտ կա համագործակցությունը, սակայն այն նման ճիշտ մեխանիզմներ մշակելով թերևս ավելի արդյունավետ կլինի եւ տարեց տարի նաեւ նախարարությունների միջև ինչ որտեղ տարբեր այլ գերատեսչությունների միջև եւս համագործակցության հուշագրեր են ստորագրվում։ Ինչ կասենք մենք մեր կողմից, այսպես ասած, ինչը շահել Ստեփանակերտը այս համագործակցությունից։ Ինչպես նշել է պարոն Գևորքյանը, ուրեմն 2012 թվականին հենց մենք երկուսով որ մշակում էինք այդ նախագծային առաջադրանքը ու անընդհատ իրար հետ վիճում էինք, ապա ես ասում էի համագործակցություն, պարոն Գևորքյան ասում էր բարեկամություն, ես ասում էի համագործակցություն, պարոն Գևորքյան ասում էր բարեկամություն ու մեկը մյուսին չի խանգարում, հաստատ։ Մեկը մյուսին իրոք չի խանգարում եւ ոնց նշել է մեր գոլեգան, ուրեմն այն ժամանակ, երբ որ այսօրվա դրությամբ հաշվետվական տվյալներ ունենք, որ այս մեր 5 տարվա ընթացքում, եթե ասում ենք, մենք ունենք պաշտոնական 146 այս դեպի Ստեփանակերտ եւ 75 այս դեպի Երևան, ապա հավաստիացնում եմ, որ ոչ պաշտոնական այցերը թե Ղարաբաղ, թե Երևան կրկնակի եւ երրակի են, կրկնակի եւ երրակի են, եւ հիմա իսկականից հասկանում եմ այդ բարեկամության գաղափարի, այդ բարեկամության գաղափարը, եւ ամենագլխավորը այնն է, որ ամենայն երկու մայրաքաղաքների ուրեմն բնակիչները այս պարագայում իրոք թե սերտացած են, թե իրար հետ կապված են, թե ոչ թե միայն համագործակցության, այլ իրոք այն գաղափարը, որ պիտի մենակ, ոչ թե մենակ Ստեփանակերտ, Երևան հայերը միասնական լինեն, այլ բոլոր աշխարհի հայերը, այս պարագայում ես համոզված եմ, որ Ստեփանակերտ, Երևան հայերը եւ բնակչությունը միանշանակ միասնական են ու ունեն միասնական մեծ ուժ։ Պատրաստական եմ միմյանց օժանդակել ցանկացած հարցում։ Այո, եւ այդ արդյունքները ոչ թե հենց նենց գրված են, հենց նենց մնացել են թղթի վրա, այլ շոշափելի են եւ գրեթե յուրաքանչյուր այց, յուրաքանչյուր պատվիրակություն, յուրաքանչյուր անհատ մարդ, որը մտնում է Ղարաբաղ կամ որը մտնում է Երևան, չի մնում ոչ դժգոհ, ոչ ոնց բան դեր չեն համենայն դեպս չի վերադառնում այդ, ու ասենք, որ եթե այս համագործակցության շրջանակներում կային ահագին մարդիկ, որոնք առաջին անգամն էին Ղարաբաղում, եւ երբեմն որ մեր երևանյան գոլեգաներից, ով որ առաջի անգամ մտնում էր Ղարաբաղ ու ծանոթանում մեր առօրյային, ծանոթանում մեր գործունեությանը, ապա համոզված եմ, որ միանշանակ 2-րդ, 3-րդ, 4-րդ, 5-րդ անգամ արդեն ինքը կայցելի Ղարաբաղը իր ընտանիքով, միանշանակ։
Խոսենք հենց այս այցի մասին, պատվիրակության կազմը գիտենք, որ առանձնանում է նաև իր քանակով, ու գիտենք նաև, որ այստեղ շատերը նաև խրախուսվեցին, թե վարչապետի կողմից, թե երկրի նախագահի կողմից, մեդալներով, շքանշաններով, հուշամեդալներով խրախուսման արժանացան, ովքեր էին ընդգրկված պատվիրակության կազմում, կային արդյոք մարդիկ, ովքեր իսկապես առաջին անգամ էին դեռ, թե այս տարիների համագործակցությունը արդեն չթողեց նման անհատների։ Գիտեք, այս պատվիրակությունը Երևանի քաղաքապետի պարոն Մաքյանի գլխավորած պատվիրակությունը այս անգամ իհարկե աչքի ընկնում նախ եւ առաջ իր ներկայացական մակարդակով, որովհետեւ հիմնականում ներկայացված էին այն օղակների պատասխանատուները, որոնք այս 5 տարիների ընթացքում ամեն օր իրականում կատարել են աշխատանք եւ կապերի համապատասխան եւ իրականում կլինի դրանք փորձի փոխանցում, դրանք մեթոդական աջակցություն, կլինի տեխնիկական կամ ցանկացած կրթական, առողջապահական, զբոսաշրջություն, այսինքն աշխատակազմերի միջև համագործակցություն, նաեւ ծրագրային ապահովում, այսինքն համակարգիչներ, ներքին ցանցեր եւ այլն, այսինքն ներկայացված են եղել հիմնական այս պատասխանատու օղակների պատասխանատուները, թե Երևանի քաղաքապետարանի կենտրոնական աշխատակազմից եւ թե իհարկե որ նա բաժանելի է մեզանից վարչական շրջանների հիմնական 2-3 պատասխանատուները, որոնք անընդմեջ, անընդհատ աշխատել են, ստացել են հանձնարարականները եւ իհարկե ես նաեւ նշեցի, որ սա այն թիմն է, որոնք հաճույքով են տվյալ դեպքում համագործակցության առումով շատ մեծ հաճույքով են կատարում այն հանձնարարականները, որոնք ստանում են ղեկավարությունից։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ նաև ներկայացում են տարբեր առաջարկներ համագործակցության ձևաչափերի, տարբեր ծրագրերի վերաբերյալ։ Այս անգամ իհարկե ընդգրկված են նաև սա մեր մեծ ընթացիկ այցերից մեկն է, այսպես կարող ենք ձևակերպել, ինչպես նաև հուլիս ամսին ունեցանք նման մեծ հացավալ այցեր, դրանք տարբեր ոլորտների, առողջապահություն, զբոսաշրջություն, սոցիալական ոլորտ, կրթություն, նաև աշխատակազմերի միջև փոխանակման ծրագրեր եւ իհարկե նաև վարչական շրջաններ եւ ԼՂՀ շրջաններ եւ համայնքներ այս ձևաչափի համագործակցության պատասխանատուները, որոնք հենց այսօր այս պահին կատարում են իրենց աշխատանքները, մշակում են եւ ծրագրեր։ Այ հոսեցիք տարբեր ոլորտների մասին, ուրախալի է, որ բոլոր ոլորտներում արդեն կա, այսպես ասած, ակտիվ համագործակցություն, նաև ոչ միայն տեսական, այլ նաև պրակտիկ, սոցիալական, կրթական, առողջապահական, մարզական ոլորտներում եւ այլն։ Սակայն պետք է խոստովանենք, որ ամեն ինչ կառուցվում է նախաձեռնողականության վրա, եթե կա ընդհանուր ծրագիր ու դրան պարզապես մասնակցության հարցում, իմ կարծիքով բոլորն են պատրաստական, սակայն ծրագրերի մշակման առումով համատեղ ընդհանուր ծնունդ առած ծրագիր գրել, ինչպիսի նախաձեռնողական, այսպես ասած, նախաձեռնողականություն կար այս տարիների ընթացքում, եւ եթե այսպես ասած գերակշիռ մասը որտեղ էր, Ստեփանակերտից էր նախաձեռնողականությունը, թե Երևանից, նաեւ այս հարաբերություններում ինչպիսին էր մթնոլորտը դիրում։ Գիտեք ինչ, ես նշեցի, որ մեր թիմը մեծ հաճույքով է կատարում հանձնարարականները եւ իհարկե հանդես գալիս այս առաջարկություններով, սկսած հանձնարարականները գեներացնողներից, այսինքն լինի Երևանի քաղաքապետը, Ստեփանակերտի քաղաքապետը կամ մեր գործընկեր այլ շրջանների ղեկավարները ԼՂՀ-ից եւ քաղաքների, եւ ինչու՞ չէ նաեւ մեր վարչական շրջանի ղեկավարները, գրեթե չկա մեկ ոլորտ, որտեղ չլինի հենց ձեր ասած նախաձեռնողականությունը, եւ նախաձեռնողականությունը ոչ միայն վերևից, այլ նաև ներքևից, ստորին օղակներից։ Կառույցը մեխանիզմը այնպես է աշխատում, որ արդեն տարբեր օղակների միջև այդ նախաձեռնողականությունը առանց ղեկավարության արդեն ինքնըստինքյան կատարվում է։ Եթե թույլ տաք, ասեմ, որ սկզբնական փուլում նախաձեռնությունը եղել է միանշանակ Ստեփանակերտի քաղաքապետարանից, ինչու բացատրեմ, որովհետև մենք հաշվի առնելով եւ ուսումնասիրելով
Երևանի քաղաքապետարանի մեծ փորձը, ուրեմն մենք ահագին խնդիրներ ունենք տարբեր ոլորտներում եւ պարոն Գևորգյանի հետ այդ այցերը կազմակերպելիս մեր կողմից առաջարկությունները եղել են թե այս ոլորտում, թե այս ոլորտում, որ պիտի այս ոլորտը մենք զարգացնենք կամ այն ոլորտը, եւ արդեն որ ուսումնասիրության արդյունքում արդեն որ հավանության արժանացել, որ պիտի եկամուտների հավաքագրման կամ գույքի կառավարման կամ սոցիալական կամ առողջապահության նախաձեռնությունը սկզբնական փուլում եղել է մեզանից։ Հիմա գրեթե պարոն Գևորգյան, հիմա ոնց է, հիմա արդեն այն ոլորտները, որոնք որ մենք իսկապես արդեն գրեթե հաստրել ենք այն մակարդակին, որը այս օրադրությամբ տիրում է Երևանի քաղաքապետարանում, հիմա արդեն ծավալվել ենք շրջանները, ինչպես նշեց պարոն Գևորգյանը, եւ այս պարագայում արդեն բավականին հաճախ լինում է, որ ընդհանուր դաժե նախաձեռնությունը լինում է Երևանի քաղաքապետարանից, ինչի համար որ այս ոլորտում արդեն իրանք տեսնում են, որ մենք մի քիչ կարողում ենք, ապա իրանք են արդեն առաջարկում, հա։ Իսկ եթե խոսենք ընդհանուր ծրագրերի մշակութային լինի անկախ նրանից, եթե խոսենք փաստերով, կա մի ծրագիր, որը ցակել է հենց այս համագործակցության շնորհիվ, նախաձեռնություն դա կլինի մշակութային մի միջոցառում, որը ծնունդ է հենց այս համագործակցության։ Գիտեք ինչ, այսօր համագործակցության բոլոր ծրագրերը ծնվել են հենց այս ձևաչափի մեջ։ Իհարկե ծանոթ եք այն խոշոր ծրագրերից, ասենք օրինակ ազատամարտիկների պուրակի ծրագիրը, որը այսօր իրականացվում է, եւ քաղաքապետն Երևանի քաղաքապետը բազմից անգամ արդյունացել է նշելու, որ մշտապես լինելու է այդ աջակցությունը մշակելու հետ կապված, լինի դա կառուցվող եկեղեցու բակի նախագծի ծրագիրը, լինեն դրանք ամենատարբեր ծրագրեր մշակութային, ձեր ինչպես նշեցի, երկու մենք շատ մեծ արշավներ կազմակերպեցինք, որոնք եւ նախորդ ամառը եւ այս ամառը Երևան ֆեստը ավելի շատ, այսինքն ես նկատում եմ մարզառողջարական արշավներից սկսվեց, երբ մենք Երևանի հենց քաղաքապետարանից 100-ից ավել մասնակիցներ վրաններով, այսպես եւ մեր գործընկերների հետ Սեփանակերտից մենք կազմակերպեցինք, սա շատ կարեւոր ձևաչափ է, անչափ կարևոր է, որովհետև գիտեք, երբ մենք խոսում ենք համագործակցությունից, սա հենց այն ճանաչելիության, երկրի ճանաչողության, երկիրը կլինի դա երկու հայոց, այս բարձրավանդակի հայոց երկու երկրները, իհարկե Հայաստանի Հանրապետությունը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, ճանաչելու խնդիրն է քո բնակչի կողմից, ճանաչելու, այնուհետ սիրելու, ճանաչելով և պաշտպանելու և զարգացնելու և գործելու հետագայում։ Սա շատ կարևոր ծրագիր է։ Երիտասարդական մի շարք ծրագրեր ճանաչելիության բարձրացման ուղված, թե Արցախից Երևան, մեր մայրաքաղաք և մայրաքաղաքից դեպի Արցախ, մշակութային մի շարք ծրագրեր, բազմաթիվ, կրկեսայինից սկսած, ասենք, թվարկումը, միայն այս ծրագրերի թվարկումը կարող է պահանջել մի քանի եթերա ժամ պետք է պահանջի, և տեխնիկական աջակցության ծրագրերը, և կլինի կրթական ծրագրերը, որոնք նույնպես շատ կարևոր են դպրոցների, մանկապարտեզների միջև, ասիկա սպորտ դպրոցի, սպորտային ծրագրեր եւ այլն, ասենք նույն մեր սպորտի մրցաշար արեցինք հենց ամառվա մեր այցի ընթացքում, և բազմաթիվ այլ ծրագրեր։ Լինի դա անգամ քաղաքի ձևավորման ծրագրերից սկսած, ասենք լուսային ձևավորում կամ այլ ձևավորում, գովազդ, մյուս, ասիկա այս բոլոր ծրագրերը նախաձեռվել են այս համագործակցության, եւ իհարկե ես չեմ ուզում խոսել անցյալ կատարյալ ժամանակով, դրանք միշտ ընթացքում են եւ միշտ մենք եւ դիրքորոշումն է մեր ղեկավարների, որ պետք է մշակել, այո, նաեւ եւ տեսանելի նաեւ ծրագրեր, համակարգված եւ տեսանելի ծրագրեր։ Չեմ ասում մենք նաեւ Երևան համայնք, այսինքն վարչական շրջանները քանի տեղ հիմնեցին եւ ուրակներ եւ տարբեր ավելի տեսանելի եւ բնակչի հարմարավետությանը նպաստող ծրագրեր իրականացրեցին նույն Մարտունիում, Մարտակերտում եւ այլն։ Ես ուզում եմ մենք անպայման առանձնացնենք նաեւ անցյալ տարվա ապրիլը, քանի որ այն առիթ էր համախմբելու ամբողջ աշխարհի հայությանը, եւ մենք զգացինք, որ այդ արձագանքը շատ
կայծակնային տեղ հասավ, այսպես ասած, միահամուռ, ինչպես միշտ իհարկե վտանգի պահին, դժվարությունների պահին հայը միասնական լինելու, համախմբվելու ավելի մեծ ուժ է ունենում, ուժ է ստանում։ Այդ թվում գիտենք, որ նաև Երևանի քաղաքապետարանը իր մեծ օժանդակությունն է բերել։ Ուզում եմ հարցնել նաև, ինչ որ կերպ կամ հուշագրի մեջ կամ ընդհանրապես այլ ծրագրերի տեսքով ինչ փոխեց ապրիլը համագործակցության մեջ, արդյոք այդ մարտահրավերները, նոր մարտահրավերները, նոր խնդիրները նաև այստեղ փոփոխություններ մտցրեցին։ Գիտեք, բուն ծրագրերում մենք չունենք որևէ փոփոխություն։ Մեր ծրագրերը այնպիսին են, բավականին ճկուն են, բավականին, ոչ, մեր ծրագրերը շատ ճկուն են մշակված, մեզ գործելու բավականին լայն հնարավորություն են տալիս, այսինքն դրանք նեղ զուտ մեկ կտրվածքով, մեկ տեսանկյունով սևեռված ծրագրեր չեն, մենք ունենք լայն համագործակցության հնարավորություն, և համագործակցությունը ոչ միայն պայմանավորված է այս միայն թղթի վրա նշված ծրագրերով, թղթի վրա նշված ծրագրերը դրանք զուտ համակարգման համար են կառուցվածքային ստորաբաժանումների աշխատանքների, բայց մենք նաև իհարկե տարբեր հնութի աշխատանքներ ենք իրականացնում, և բնականաբար մայրաքաղաքը այլ կարծիք չէր կարող լինել, դժվար պահերին կլինի կամ անգամ լայն պահերին կլինի, ուրախ պահերին կլինի կամ դժվար պահերին, միշտ էլ մենք կանգնած ենք իրար կողք թեֆթիկունք։ Նկատի ունեմ սոցիալական ծրագրեր եղան հետագայում, նաև ապրիլյան պատերազմի հետևանքով տուժած ընտանիքների համար եւ այլն։ Այո, եղան, ի դեպ պարոն Գևորքյանը առաջներից մեկն էր, որ իսկականից հաշված ժամերին եւ օրերին մեկնեց Ղարաբաղ այդ հումանիտար օժանդակության հենց գլխում իր ցանկությունով եւ մեր երկխաղուց ՓԲ-ի տնօրեն Վարդան Գաբրելյանի հետ անձամբ ես եմ իրանց դիմավորել, երբ որ իրանք իրանց ուղեկցող մեքենաներով հասել են Ղարաբաղ, քաղաքապետարանի կողմից մոտ 100 տոննա անմիջապես և անհապաղ պետական գույքով։ Եվ հարկ է նշել, որ այս շրջանակներում ոչ թե մենակ նյութական, այլ առաջնագծում նաև կարողանամ նշեմ, որ եղել են մեր ձևավորված ջոկատները հենց Երևան վարչական շրջաններից, որոնց որ անձամբ ես դիմավորել եմ Նորք Մարաշի ջոկատին, անձամբ դիմավորել եմ Դավթաշեն վարչական շրջանի ջոկատին, անձամբ դիմավորել եմ կենտրոնի, ամեն մեկը իրանց ջոկատներով, ամեն մեկը և հերթափոխելով շուրջ 2-3 ամիս իրանք եղել են, գտնվել են Ղարաբաղում, գտնվել են Արցախում, իհարկե Ստեփանակերտով դեպի դիրքեր։ Եվ ճիշտ է, այսօրվա դրությամբ նույն այս պահին էլի ապրիլյան պատերազմից պարոն Գևորքյանը երևի կներկայացնի զոհվածների և վիրավորների ընտանիքներին, այսօր էլի այցելում են Երևանից այցելած պատվիրակության անդամները և իրենց… Գիտեք, ես այստեղ նշեմ, որ համակարգված համագործակցությունը հենց ենթադրում է տարբեր ձևաչափերի մեջ և տարբեր իրավիճակներում իհարկե տարբեր մոտեցումներ և ճկունություն։ Բնականաբար, եթե անհրաժեշտ էր ինչ-որ տեխնիկական կամ նյութական օժանդակություն, կամ օժանդակություն չէ, անհրաժեշտություն կար, մենք ոչ մեկի չենք օժանդակել, մենք կարել ենք մենք մեր համար և Երևանի քաղաքապետներ հստակ հանձնարարեց և 24 ժամվա ընթացքում կազմակերպել և այլն։ Եվ ես այստեղ պետք է նշեմ, երևի թե պետք չէ շատ սևեռվել հենց ապրիլյան դեպքերի վրա, ոչ, մենք միշտ համակարգված աշխատել ենք, աշխատում ենք և աշխատելու ենք, և աշխատելու ենք նույն մոբիլիզացիայով և նույն աշխատանքային տեմպով և որակով, եթե անհրաժեշտ լինի ինչ-որ բան ավելացնել, պակասացնել, միշտ պատրաստ ենք, այսինքն և նույնը այն ընտանիքները լինենք դրան մեր մայրաքաղաքում և լինեն դրանք այն ընտանիքները, ովքեր կորուստներ են ունեցել, ովքեր ունեցել են ծանր վիրավորներ, նրանք մշտապես
մեր Երևանի քաղաքապետի ուշադրության կենտրոնում են դրանք մեկ անգամի այսպես ցուցադրական ակցիաների կամ ցուցադրական ակցիաների տեսքով չեն դրանք մշտապես գտնվում են եւ յուրաքանչյուր այցի դեպքում մենք միշտ այցելում ենք մեկը կլուսաբանվի մեկը չի լուսաբանվի նաեւ լուսաբանումները կարեւոր որտեւ մարդիկ զգան որ այո մենակ չեն մյուսները զգան որ մարդկանց մենակ չեն թողում այստեղ շատ կարեւոր է եւ բարոյական աջակցությունը որ մարդկանց շփում կա անգամ պատասխանատուներ կան ովքեր միշտ կապ են պահպանում այդ ընտանիքների հետ սա շատ կարեւոր մոտեցում է ամենակարևոր մոտեցումը խոսեցինք հենց բանակի հետ կապված ծրագրերի հետ մենք գիտենք նաև գեղեցիկ ավանդույթը դարձել արդեն Երևանի քաղաքապետի կողմից էլի նրա նախաձեռնությամբ զինծառայողների ծնողների այցը